Քելբաջարում մենք իրենց տվել ենք մաքուր ոչել պայթացել ենք 3 հատ հեք։ Այդ հեքերի շնորհիվ Ղարաբաղը հոսանք էր արտանում Հայաստան։ Հիմա արդեն պահանջարկա ներկայացել որ ներմուծի Հայաստանից։ Խոշոր օբյեկտներից Ղարաբաղի տարամասության տակ մնացել է Սարսանգի հեքը միայն։ Երկրորդ։ Գրաված տարածքներում արտադրվում էր եւ Հայաստանի ուղարկում 100 000 տոննա ծոր էր, որը մեր բոլոր տեսակի ծորենի հացի պաշարների 25% էր։ Մենք ստիպված ենք նախ այդ 100 000 ներմուծել եւ երկրորդ Ղարաբաղը, որը մեզի արտահանում էր ծորեն, հիմա պահանջում է մեզից արդեն ալուր ու հաց ուզում, որ դառնալու է խնդրեմ իրաց մատակարարումը։ Երկրորդ։ Երրորդ։ Որոշ մարքատեսակներով, այդ թվում ձմերուկ բան, Ղարաբաղը ինքնաբավ էր եւ արտանում էր Հայաստան, հատկապես նուրը։ Եվ Ղարաբաղը մեզ էր մատակարարում տարեկան 5000 տոննա խաղողին հավասար գինի կամ բան։ Մասնավորապես կարծեմ Տող գյուղում ադրբեջանցիներին մաքուր մնաց հայկական լավագույն գինեգործական ընկերությունը, դա Կատարուն է։ Բարեբախտաբար քիչ առաջ ստուգեցի Կարմիր շուկայի սպիրտի եւ բանի գործարանը, որ աշխատում է Երևանի կոնյակ գործարանի համագործակցությամբ, դա մնացել է։ Այո, Կատարուն է։ Ես ճիշտնասած չգիտեմ, այնտեղ մի հրաշալի ձեթի գործարան կար, չգիտեմ դա մնացել է մեզ թե մնացել է նաեւ ձեռքը, նոր, brand new, ոնց որ ասում են, որ այդպիսի գործարան Հայաստանում չկար։ Եվ իհարկե մենք կորցրել ենք խաղողի այգիներ, հաշվեք ձիթենու բաներ էլ կար, չէ՞, Սիրիայից, օրինակ Ջեյմս Թուֆենկյանը, հա, հետո կորցրել ենք Կաշենը, չեն կարող շահագործել դրամբոնում, այլևս բան չկա, մետաղան չկա։ Սկսում ենք ուզում ենք շահագործել Զանգելյանը կորավ։ Ջեյմս Թուֆենկյանը կառուցել էր փոքրիկ քաղաք, Սպիտակ, Կարմիր կղմինդրով, բոլոր տները մարդիկ ապրում էին, կողքի գինի գործարան, խաղողի այգիներ, ընդի։ Ես բոլորը թողեցինք տեղ, դուրս եկանք։ Ես մի քանի պահածո գործարան գիտեմ, որ մինչև արդյոք էին աշխատում, թողեցինք դուրս եկանք, ախ, որպես, մենք թողեցինք Տիգրանակերտը դրանց, թողեցինք դուրս եկանք։ Հա՞։ Վանկերը չեմ խոսում, ես ճիշտ ասած հիմա չգիտեմ Ամարասը ոնց է վիճակը, Դադիվանկից են խոսում եւ Շուշից, Ամարասից չեն խոսում, ես կներեք, որ ես պահին վստահաբար չեմ կարող ասել, որ Ամարասը… Հրաժարականով պիտի պրծնի ես ամեն ինչից Նիկոլ Փաշինյան։ Հասկացեք, մենք առաջի երկու քրիստոնյա վանկերը կառուցել ենք, Դադիվանկն ու Ամարասը, Ամարասը ընդհանրապես առաջի թե երկրորդ դարը, այդ մինչև պետական կրոն հայտարարելն է, ասենք աշխարհի բան է, էլի Դադիվանկն ու Ամարասը, մենք այդպես բան չունենք Հայաստանի այս տարածքում, նույնիսկ արևմտյան Հայաստանում չունենք, որովհետև առաջին է քրիստոնեությունը, եւ Թադեոս Առաքելը եկել է, ընդունվել է շրջանում, առաջին ինքը մտել է տանտարոտ տեղը, Ցիցեռնավանքը մնաց իրաց, աղջիկ ջան, Ցիցեռնավանքը, եղել է Ցիցեռնավանքը, բա Ցիցեռնավանքը, չգիտեմ, ես տարապես չեմ կարող պատկերացնել այսպիսի բան, էլի, ընդհանրապես չեմ կարող պատկերացնել, էդ այնքան լավ բան էր Ցիցեռնավանքը, որ թուրքերը դա չէին ավերել ժամանակին, հարգելով հուշարձանի կարևորությունը, Լուիս Սիմոնի փողերով էլ վերականգնեցին, մենք շատ օգնեցինք, որ վերականգնեցին։ Այդ գիտեք ինչ վանքեր են։ Երբ որ Թադեոսը եկել է Հայաստան, քրիստոնեությունը նրանից են ընդունել, մենք դրա համար ենք կոչում, ինչքան ես գիտեմ, կարող սխալ բան ասեմ, առաքելական ենք կոչում մեր եկեղեցին, հա, ոչ թե Գրիգորյան պիտի կոչվի, այլ առաքելական, որովհետև առաքյալից ենք ընդունել քրիստոնեությունը, հասկանում ես, ոչ թե վրացիների կամ բյուզանդացիների պես, որոնք մեզնից են ընդունել, դրա համար դա կոչվում առաքելական եկեղեցի, հասկանում ես, հա, առաջի ձեր, հա, վայ, այնտեղ ու իրանք պահկվել են այդ լեռներում, անտառոտ լեռներ են եղել, որտեղ իրանք հալածյալ են եղել, մեր տրդակ թագավորը հալածում էր դրանց քրիստոնյաներին, ընդհանրապես արշակունների դինաստիան, եւ դրա համար Ղարաբաղում եղած վանքերը, իհարկե Ղազանչեցոցը, Գանձասարը, դրանք ավելի միջնադարի կամ Ղազանչեցոցը ընդհանրապես 100 քանի տարվա, 120 տարվա բանը, հա, 160-140, դրանք մինչև քրիստոնեություն, մինչև 4 դարը ստեղծված եկեղեցիներ, բաներ, վանքեր են։ Հիմա պարոն Բագրատյան, կասկած կա, կներես, որ Ամարասը թե Դադիվանքը, ընդհանրապես Դադիվանքում տարբեր հատվածներ կան, որ աշխարհում առաջի փորձնա, երբ որ մենք քրիստոնեություն ընդունել ենք, պետք էր վանք պատկերացնել, էլի, եկեղեցի բան, այդ իդեան մեր վաբչատը չի եղել, ոնց որ թե ասորիներն են, որտեղ ոսորիներն ընդունեց առաջի քրիստոնեությունը, փորձել էր, բայց այդ իդեան գմբետ, մմբետ, որ պիտի սենց էլի, ի վերջո հայկական ճարտարապետությունը, դա քաղաքակրթական այն պրոդուկտն է, որ մենք հետո տվինք Եվրոպային։
իհարկե եվրոպական եկեղեցիները տարբերվում են մերնից, բայց հիմքը դա է եղել, որ ինչպես այս նոր կրոնը, այս նոր կրոնի ձևը ինչ պիտի լինի ճարտարապետական, այդ հայերն են որոշել, գուցե մենք վերցել ենք ասորիներից, օստրոյեներից, որտեղ շատ ասորի կար, եւ վերջո նրանք էլ են շատ մեզնից առաջ ընդունել են քրիստոնեությունը, որպես ժողովուրդ, նրանց պետությունը գոյություն ունեցել է դրաման 25 տարի, մենք սա ես էսպիսի մշակութային կատաստրոֆա չեմ պատկերացնում։